Հիմա օրինակ բերեմ ձեզ, օրինակ, մի քանի օր առաջ երկրորդ նախագահը ասուլիս է տալիս եւ ասում է, որ ինքը կողմ է, օրինակ, քարոզչական հրադադարի, կամ ավելի ճիշտ հակաքարոզչական հրադադարի, բառացի չեմ ասում, իմաստն եմ փոխանցում, ինչի էությունը այն է, որ ընդդիմադիր ուժերը պետք է դադարեն իրար հարվածել եւ կենտրոնանան բացառապես Նիկոլ Փաշինյանի վրա։ Շատ լավ։ Ընդունեցի երկրորդ նախագահի գնահատականը եւ մոտեցումը։ Միաժամանակ տառացիորեն երեկ երկրորդ նախագահի քաղաքական ճամբարի ներկայացուցիչներ, կոնկրետ մեկ ներկայացուցիչ, խոսքը չի գնում, գիտեք, արդեն գարշահոտություն տարածող տելեգրամյան ալիքների կամ գազազած ֆեյքերի բանակի մասին, խոսքը գնում է կոնկրետ մարդու մասին, ով որ իրեն վերլուծաբան է դիրքավորում, ով որ հայտնվում է առաջատար ԶԼՄ-ներից մեկի տաղավարում ու 40 րոպեի ընթացքում երկու անգամ հանիրավի եւ անհարկի անվանարկում է եւ կպնում է հանրապետականին։ Հիմա մենք ինչ հասկանանք այս ամեն ինչից, հա։ Երկրորդ նախագահի թիմակիցը չի ենթարկվում երկրորդ նախագահին, վատ է։ Եթե թիմակիցը չի ենթարկվում, բա վաղը մյուս օր ավելի մեծ քաղաքական, հասարակական զանգվածներ ոնց են ենթարկվելու։ Երկրորդ նախագահի թիմակիցը չի լսել երկրորդ նախագահի ասուլիսը, վատ է, որովհետև եթե թիմակիցը չի լսում ասուլիսը եւ չի հասկանում ինչի մասին է խոսքը, դա լավ բանի մասին չի խոսում թիմի ներսում։ Մյուս տարբերակը, նախագահը մի բան է ասում, իր թիմակիցները ուրիշ բան, էլի վատ է, որովհետև ստացվում է, որ այստեղ գալիս ենք իմ հարցին, ազնվություն չկա։ Եվ սա վառ օրինակ էր, ավելի բաց ասեմ, ես այդ երեկվա հարցազրույցից հետո գրեցի, որ ազնվության պակաս կա։ Եկեք անենք այն, ինչ որ ասում ենք, եւ խոսենք այն նրա մասին, ինչ որ անում ենք, եւ խոսքի եւ գործի միջեւ չլինի այն խորը անդունդը, որը որ հիասթափեցնում է ոչ միայն ընդդիմադիր դաշտի հիմնական դերակատարներին, ինչպիսին օրինակ հանրապետականն է, այդ հələ ոչինչ, հիասթափեցնում է հասարակությանը, ինչի իրավունքը հատկապես այն ուժերը, որոնց ուշքը միտքը արդեն բացառապես ընտրություններն են, զուտ էլեկտորալ տեսակետից շահ եւ իրավունք չունեն այդպես վարվելու։ Պարոն Աշոտյան, դուք խոսեցիք ձայների փոշիացման մասին, նշելով, որ դա շատ կարևոր է։ Ներկա պահին այն ուժերը, ովքեր հայտարարել են, որ մասնակցելու են ընտրություններին, ում եք համարում, որոնց եք համարում, որ ունակ են ձայների Ես համարում եմ, որ դա արդիական հարց է, բայց այդ հարցի պատասխանը առնվազն իմ շուրթերից կոռեկտ չէ, որովհետև ես, մենք քիչ ենք, բայց մեզ հանրապետական են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում։ Հետևաբար, իմանալով եւ մեր արժանիքները բազում եւ որոշ մարդկային թուլություններ, ներելի որպես կանոն այլևս, ես կարող եմ ասել, որ ճիշտ չեմ համարի իմ գործընկերների մասին, որոնց մի մասը ընկերներ են, հրապարակավ խոսելու։ Կարծում եմ դա իրենց թիմերի եւ քաղաքական վերլուծաբանների հարցն է, մատնանշել է հարցը։ Եթե կարիք լինի անձնական զրույցներում խոսել, կխոսեմ, բայց կներեք, ինքս ասեցի եւ ինքս եմ ուզում շարունակել։ Այսօր առավոտյան արթնացանք, այսպես ասած, զարհուրելի հերթական լուրով, Արշակ Սրբազանի կալանքը եւս 2 ամսով երկարաձգել է։ Դա պարզապես խայտառակություն է այդ զավեշտի գործով։ Երբ որ կողքը դնում ես այդ ԵԽԽՎ մոնիտորինգային զեկույցի վերջերս հրապարակած տեքստը, պարզապես ու արդեն չես զարմանում, թե լավ, այսպես ասեմ, երբեք այդ խորհրդարանական ձևաչափի հայերեն հապավման մեջ այդքան խեները արդարացված չեն եղել։ Շատ տեղին է այդ ԵԽԽ աբրևիատուրան հաշվի առնելով իրենց կույր, համր եւ խուլ վիճակը ներկայիս քաղաքական խայտառակ իրավիճակին Հայաստանում։ Պետք է շարունակել իրենց հանդեպ ճնշումներ գործադրել միանշանակ։ Ինչ հույսով, առնվազն այն հույսով, որ վաղը մյուս օր որևէ մեկը այլևս չգա իմ երկիր ու չփորձի ինձ բարոյականության կամ մարդու իրավունքների կամ սկզբունքների կամ արժեքների դասեր տալ։ Ես այդ դասերը եւ իմ ընկերները անկախ քաղաքական ճամբարներից, տարբեր ընկերներ, եւ սրբազաններ, եւ լրագրողներ, եւ քաղաքապետեր, եւ շարքային քաղաքացիներ, այդ դասերը մենք կարող ենք տալ։ Եվրոպական կառույցները Հայաստանում կորցրել են, եւ ոչ միայն եվրոպական, արևմտյան կառույցները Հայաստանում կորցրել են բարոյական հիմքը, իրավունքը, այլևս մեզ որևէ նման հարցերով դասեր տալու։